Վենեցիա նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը պաշտոնապես ընդունել է իր առաջադրումը որպես հանրապետական կուսակցության նախագահի թեկնածու իր դեմ իրականացված մահափորձից 5 օր անց։ Հանրապետականների ազգային համագումարի ժամանակ Թրամփը կենտրոնացել է ազգային միասնության վրա, նաև պատմել է իր դեմ մահափորձին հաջորդող րոպեների մանրամասները, շնորհակալություն հայտնելով իր դեմ մահափորձից հետո իրեն ցուցաբերված աջակցության համար, հատկապես գաղտնի ծառայության գործակալներին, որոնք շտապել են բեմ և իրենց մարմնով ծածկել իրեն։ Ըստ Սպիտակ տան նախկին ղեկավարի ինքը փոքրին շրջել է գլուխը, որպեսզի էկրանին տեսնի ներգաղթյալի մասին տվյալները, այդ ժամանակ էլ տեղի ունեցել դեպքը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը եւ Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույց են ունեցել։ Էրդողանը դատապարտել է Թրամփի դեմ օրերս կատարված մահափորձը, նա նշել է, որ տեղի ունեցածից հետո Թրամփի խիզախ պահվածքն ամրապնդել է ժողովրդավարությունը եւ վկայում է նրա նկատմամբ ամերիկյան ժողովրդի վստահության մասին։ Էրդողանը հույս է հայտնել, որ նոյեմբերին կայանալիք ընտրության արդյունքն օգուտ կբերի ամերիկացի ժողովրդին եւ Թուրքիա Միացյալ Նահանգներ հարաբերություններին։ Կիևը հերթական տարածքային կորուստն է հաստատում շաբաթներ տևած կատաղի մարտերից հետո Ուրոժայնոյե գյուղն այժմ ամբողջությամբ վերահսկում են ռուսական ուժերը։ Ռազմական թեժգործողությունները հիմա էլ Դնեպրի ձախափին գտնվող Գրինկի գյուղի համար են։ Նշվում է, որ Ուկրաինայի զորքերն այս հատվածում խոցելի վիճակում են, հիմնական դիրքերը ոչնչացված են։ Հաղորդվում է նաև, որ Գրինկի գյուղի համար ռազմական գործողությունների ընթացքում 800 ուկրաինացի զինվոր է անհետ կորել։ Ռուսները 1000 կիլոմետրից ավելի ձգվող ճակատի միանգամից մի քանի ուղությամբ առաջ են գնում, ինտենսիվ մարտերը չեն դադարում, կրակիտակ են նաև խաղաղ բնակավայրերը։ Ռմբակոծությունների հետևանքով խաղաղ բնակիչներ են զոհվում և վիրավորվում ոչ միայն Ուկրաինայում, այլև սահմանակից ռուսական շրջաններում։ Քնեսեթը մերժել է Իսրայելի վրա Համասի հարձակման հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողով ստեղծելու առաջարկը։ Չնայած Իսրայելի պաշտպանության նախարարության ղեկավար Յոավ Գալանտի և որոշ ընդդիմադիր քաղաքական գործիչների կոչերին, Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն պնդում է, որ նման հետաքննություն չի կարող ընթանալ Գազայի հատվածում ռազմական գործողության հետ միաժամանակ։ Իսրայելում չեն դադարում նաև բողոքի ցույցերը։ Ցուցարարները Բենյամին Նեթանյահուից պահանջում են հրադադարի գործարք կնքել Համասի հետ և տուն վերադարձնել Շարժման կողմից պատանդարված իսրայելցիներին։ Թել Ավիվի կենտրոնում Միացյալ Նահանգների դեսպանատան շենքից մի քանի մետր հեռավորության վրա անօթաչու թռչող սարքի պայթյունից մեկ մարդ է զոհվել։ Հաղորդվում է ևս 8 վիրավորի մասին։ Իսրայելի պաշտպանության բանակը հաղորդել է, որ պայթյունը տեղի ունեցել օթային թիրախի ընկնելու հետևանքով, սակայն չի նշվում, արդյոք այն պայթել է խոցվելու հետևանքով։